պարոն Ուրիխանյան, Իրավունք թերթի կողմից, դուք ճանաչվել եք 2020 թվականի լավագույն պատգամավոր, հայ ժողովրդի շահերը լավագույնը պաշտպանելու և միջազգային հարթակում ներկայացնելու համար, ձեզ տրվում է պատվոգիր մեր թերթի կողմից, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ շատ, ուզում եի ասել, որ դա մեծ չափազանցություն է պարտավորեցնող, որի տակից դեռ պետք է դուրս գալ, և հետո զարմացա, պաստորեն կա խմբագրություն, որը նկատել է նաև իմ միջազգային հարթակներում գործունեությունը, շնորհակալ եմ շատ, կրկնում եմ, սա այդուհանդերձ փոքր-ինչ չափազանցված է, և պարտավորվում եմ ձեր խմբագրակազմին շնորհակալություն հայտնելով արդարացնել ինձ հետ կապված բոլոր հույսերը, շնորհակալ եմ շատ։